Ռուսական եւ եվրոպական արվեստի լավագույն հատկանիշները հայկականացված սինթեզված հայ արվեստի հետ։ Այսպիսի համադրությունը ներկայացնում նկարչուհի Անի Ատոմյանը, ով ուսանելով Սանկտ-Պետերբուրգ քաղաքում եւ ավարտելով Հերցենի անվան մանկավարժական համալսարանի նկարչության վարժնի մագիստրատուրան, վերադարձել է հայրենիք եւ արդեն հանդես է գալիս անհատական ցուցահանդեսով։ Թումանյանի տուն-թանգարանում ցուցադրվեցին նկարչուհու վերջին 5 տարվա աշխատանքները։ Գունային համադրությունները եւ երևույթների ռեալիստական մեկնաբանությունը բացահայտում են 25-ամյա նկարչուհու ներաշխարը։ Նկարել եմ մոտ 3-4 տարվա ընթացքում եւ ստեղ եւ ընդեղ ուսմանը ժամանակ։ Թեմաները երևի կտենաք շատ տարբեր են, ժանրերը շատ տարբեր են։ Դիմանկարներ, երաժշտական գործիքներ, բնանկարներ։ Անի Ատոմյանը ոճային եւ ժանրային սահմանափակումներ չունի, սակայն արվեստաբանների բնութագրմամբ նրա աշխատանքների համար ընդհանրական է երևույթների ռեալիստական մոտեցումը։ Ամենաուժեղ կողմը Անի Ատոմյանի դիտողականությունն է եւ ռեալիստական մեկնաբանությունը երևույթների, որը նա իհարկե ժառանգել է ռուսական դասական արվեստից։ Նշենք, որ 1 տարի առաջ Անի Ատոմյանը ցուցահանդես էր անցկացրել նաեւ Սանկտ-Պետերբուրգում։ Մասնագետները երիտասարդ հայ նկարչուհու համար փայլուն ապագա են գուշակում։ Հովանեսյան, Աշոտ Մնոյան, Սլաքեմ։